2013 թվականին, 14 թվականին, 15 թվականին, 16 մինչև հեղափոխությունը հանդեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանի եւ այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հարց ու պատասխաններից։ Արտակ Շաբոյանը այդ ժամանակահատվածում անընդհատ պնդում էր, որ Հայաստանում մենաշնորներ չկան, որ Հայաստանում բոլորը, ով ինչ ուզում են, կարողանում են ներմուծել, որ Հայաստանում ամեն ինչ պայծառ է, որ Հայաստանում գները էժան են։ Նույնիսկ Արտակ Շաբոյանը այս ամբիոնից որոշ ընկերությունների գովքն է արել այդ հարցու պատասխանների ժամանակ։ Սակայն ես նկատում եմ, որ 2018 թվականից հետո, հեղափոխությունից հետո, այդ նույն անձնավորությունը զեկույց է ներկայացնում և նշում է, որ մեր երկրում մրցակցային միջավայրը վերջին մի քանի ամիսներին էականորեն բարելավվել է, շուկայում հայտնվել են նոր խաղացողներ, գները իջել են։ Արտակ Շաբոյանը զեկույց է ներկայացնում երկրի վարչապետի և ասում է, մրցակցության ազատականացման շնորհիվ շաքարավազի գինը 390 դրամից պարոն վարչապետի չել է 285 դրամ։ Այդ նույն Արտակ Շաբոյանը նախորդ 5 տարիներին հերոսաբար պաշտպանել է 390 դրամ գինը այս ամբիոնում կանգնած։ Եվ ես զարմացած եմ իհարկե իմ գործընկերոջից, որ 4+ գնահատական տվեց Արտակ Շաբոյանի և իր գլխավորած հանձնաժողովի աշխատանքին, այդ մարմնի աշխատանքը ես խիստ անբավարար եմ գնահատում, և այդ մարմինը կարող էր ըստ էության այնպես անել, որ մեր երկրում մրցակցային միջավայրը այս վիճակին չհայտնվեր, եթե անգամ չէր կարող, ապա նրանք կարող էին հայտարարել, որ իրենց վրա կա քաղաքական ճնշում և տղամարդավարի ուղղակի հրաժարական տային իրենց պաշտոններից, դա էլ չեն արել, ավելին կրկնում եմ, պաշտպանել են այդ դիրքորոշումը։ Ես վստահ եմ, և վստահ եմ, որ այլևս տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի վրա որևէ կերպ, որևէ ճնշում, որևէ խոչընդոտ այսուհետ Հայաստանում չի լինելու։ Եվ ամբողջությամբ այսուհետ հենց ձեր դաշտում է գտնվում մրցակցության պաշտպանության հարցերը Հայաստանում, և վստահ եմ, որ հենց այդ հանձնաժողովն է, որ իր գործողությունների միջոցով պետք է դաշտ ապահովի, որպեսզի շուկայում նոր խաղացողներ հայտնվեն։ Դուք չեք կարող նոր խաղացող բերել, նոր խաղացող, պետությունը չի կարող նոր խաղացող բերել, պետությունը այդպիսի ֆունկցիա և գործառույթ չունի, դուք պարտավոր եք ապահովել այդ դաշտը, որտեղ չեն լինի գերիշխող դիրք ունեցողներ, որտեղ գերիշխող դիրք ունեցողները կպատժվեն օրենքով սահմանված կարգով, որտեղ գերիշխող դիրք ունեցողները չեն խանգարի շուկա նոր մտնող ընկերություններին, և հետևաբար այդ ընկերությունները կհայտնվեն, այդպես է շուկայավարման կանոնները ժամանակի ընթացքում շուկայում։